Խոսք գնաց նաև մարդկանց մանիպուլացնելու, իսկապես լավ են անում, կարողանում են։ Դա մի հատկություն է, որը ենթադրում է, որ դու ներսում որոշակի կարմիր գծեր չունես։ Սովորաբար կարմիր գծերը դաստիարակությունից են գալիս, չէ՞, ասում ես, ես ոնց խաբեմ, որովհետև մեկ շաբաթ հետո կամ մեկ ամիս հետո կամ մեկ տարի հետո վերջը այդ մարդու աչքերին ոնց եմ նայելու, եթե պարզվի, որ ես իրեն խաբել եմ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այսպիսի պրոբլեմ չունի։ Եվ սա դառել է իրեն ուժը։ Եվ ինձ համար ամենից մեծ հայտնաբերությունը, գիտեք, նա էր, որ մեր հասարակությունը չափազանց հանդուրժող է ստի նկատմամբ։ Մարդու կարելի է ամեն օր 100 անգամ, 1000 անգամ ստի վրա բռնել, եւ մարդը դեռ շարունակում է ունենալ ինչ որ այնքանակի, նու բավական լուրջ քանակի կողմնակիցներ։ Ինձ համար սա բան է, սա որոշակի շոկի պես բան է։ Ես երբ որ մի բան ասում եմ, միշտ ասում ես հետեւյալը, բա այս մարդիկ մի տարի հետո որ հարցնեն, չես կարող սուտ ասել, որովհետև դու հանրային դաշտում ես գործում եւ հատկապես հիմա ամբողջը ձայնագրված մնում է, մարդիկ աչքդ պիտի կոխեն եւ դու ամոթից sense գետինը պիտի մտնես։ Այս պրոբլեմը այս իշխանությունը չունի։ Եվ ցավոք մեր միջավայրում սա դառել է ուժ, այլ ոչ թե թերություն։ Ես իրենց անվան, գիտեք ոնց եմ ասում, իրենց անունը դրել եմ քաղաքական խարդախներ։ Որովհետև խարդախության զոհը միշտ միամիտ մարդն է։ Խարդախ չի կարող խարդախություն անել։ Խարդախություն անելու համար ինքը պիտի միամիտ մարդկանց գտնի, խաբի, եւ մարդիկ կան, որոնք անգամներով մի քանի անգամ կարող են խարդախության զոհ լինել։ Խարդախը ջոկում է, ով է միամիտ մարդը, եւ այդ միամտության վրա այդ մարդու գլխին ինչ որ փորձարկներ է բերում։ Հիմա ես ենթադրում եմ, որ մեր հասարակության մոտ այդպիսի միամիտների քանակը, ուղղակի տոկոսը, տոկոսային հարաբերակցությունը բավական մեծ է։ Եվ իշխանության են հայտնվել մարդիկ, որոնք այդ բարոյական նորմերը չունեն, այդ կարմիր գծերը չունեն, եւ ուղղակի զբաղվում են քաղաքական խարդախությամբ։ Եվ նույն միամիտ մարդիկ սենց 1, 2, 3, 4, 5 անընդհատ ընկնում են։ Եվ այդ բառը միշտ, չգիտեմ, օգտագործել եմ թե չէ, բրիտանական մի ասացվածք կա, ասում է, եթե քեզ մեկը խաբել է մեկ անգամ, ամոթ իրեն, եթե երկրորդ անգամ է խաբում, ամոթ քեզ։